շնորհակալություն ընդունելի լինի։ Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանությունը մեկնարկել է 2022 թվականի զոհաբերության տոնի Էյդ ալ-Ադհայի բարեգործական ծրագիրը։ Էմիրատական կարմիր մահիկ կազմակերպությունը Գեղարքունիքի մարզի Ճամբարակ խոշորացված համայնքի 70 կարիքավոր ընտանիքի բաժանեց տոնի արթիվ զոհաբերված գառան միս։ Չեմ ասում, որ շատ է կամ քիչ է, ուղղակի ուշադրությունը մարդու հանդեպ հավատով է լցվում մարդը ինքը։ Եթե ասեմ հատկապես շատ էի սպասում նման օգնության, ճիշտ չի լինի։ Բայց երբ ինձ տեղյակ պահեցին, որ այսպիսի մի բան կա, ես մի այլ կարգի ուրախացա, որպես մատաղի համար տրված ինչ-որ բան, դա այլ ձևով ես նայում։ Հավատ կա մեջը, հույս կա այդ մատաղի մեջ։ Մատաղը ոնց են ասում, արթոցը մի մեր լեզվով ասած ընդունելի լինի, ինչ նպատակներով բերել եք, բաժանում եք, թող ձեզ նպատակների իրականացումը լինի, ձեզ նեղ օր չլինի, մեր երկրին էլ խաղաղություն լինի միայն։ Էմիրությունները բարեգործական նախագիծն իրականացնում է աշխարհի տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում։ Այն արտացոլում է այդ երկրի մարդասիրական մոտեցումը և Էմիրությունների հիմնադիր շեխ Զայդ բն Սուլթան ալ-Նահյանի որդեգրած բարության արժեքները, նպատակ ունենալով տարածել սոցիալական համերաշխության ոգին աշխարհի ժողովուրդների միջև։ Բնակիչները նաև այս ամեն ինչը գիտակցելով, սիրով ընդունում են միսը և ամեն մեկը տեղափոխելով իր ընտանիք, օրվա խորհրդին համահունչ կկազմակերպի նաև այդ ծիսակատարությունները։ Օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել Էմիրությունների դեսպանատան Ճամբարակ համայնքում այս միջոցառում անցկացնելու կապակցությամբ։ Բարեգործական ծրագրի շրջանակում ընդհանուր առմամբ 2.5 տոննա գառան միս է բաժանվելու Երևանի և մարզերի շուրջ 1000 անապահով ընտանիքի։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։